hamar nuin tsari vrai ciugă. Ce acel? E voș mi ban ca vran. Bați mi us ciugării vraca. Որովհետեւ մեկը երևի կտրերեմ։ Ջարդվել է։ Եթե ջարդվում է, ուրեմն ինքը աճում է թե չի աճում։ Չի աճում։ Ինքը ինչից է կտրվում, որ չի աճում։ Քամով։ Չէ, չէ, ես չեմ ասում ինչպես քամով է։ Ինչ էս ինչ է։ Էսա էսա ինչ է։ Ուրեմն ինքը որտեղից է կտրվել։ Ծառից է կտրվել։ Ծառից կտրվել է եւ ի՞նչ ա եղել։ Չի սնվում, չէ՞ ծառից։ Ուրեմն ճյուղերը ինչից են սնվում, երեխեք։ Ծառից։ Ծառից են սնվում։ Դրա համար ճյուղը կարելի է կոտրել, թե՞ չէ։ Հենց ճյուղը կոտրում ենք, ինքը էլ չի աճում։ Որպեսզի ծառը աճի, մենք ինչ պիտի անենք։ Պետք է ջրենք։ Հիմա ջրելու համար էլ եկեք տեսնենք ստեղ տեղ կա, որ մեր ջուրը ջրի։ Կա տեղ։ Այո։ Կանաչը օգնում է թե խանգարում ծառին։ Խանգարում է։ Ինչ անում, ասեք, մի վախեցեք։ Խանգարում է։ Կանաչը ինչ անում։ Խանգարում է։ Ինչ անենք այդ կանաչը։ Ասեք, մի արեք։ Լասեք, ինչ եք անելու։ Որտեղ տանք ջուրը չէ գա այդտեղ ջրի ծառին։ Այո։ Ոտքով մի հերի բալես։ Ես շիշը մնայի ստեղ երեխեք։ Ինչ անենք հիմա։ Դիտանենք աղտամանը քցենք։ Դե որևէ մեկը մի հոգի թող վերցնի։ Ահա, բալես։ Դու տար քիչ աղտամանը։ Մենք շարունակենք։ Որպեսզի ծառը կարողանանք ջրել եւ ջուրը իջնի արմատներին։ Ինչպես անենք երեխեք այստեղ։ Փորենք։ Դե մի ճուրիկ փորեք հերթով։ Լցեք վետրոնը։ Վետրոնը ինչպես են ասում, ճիշտ։ Դույլ։ Դույլ։ Դույլի մեջ։ Պասի քստեք են գնացնել։ Ես քուշ եղեք մրցուներ կան, մրցուները դեռ վրա չվածան։ Մենք կարող ենք հողի վրա, որը չենք փխրեցրել, կարող ենք սերմ ցանել եւ հույս ունենալ, որ կաճի։ Ինչի՞։ Որտեղ հեշտ չի փորվի հողը։ Սերմը ինչ կլինի։ Չորանա։ Չորանա։ Չորանա, կմնա դրսում։ Որպեսզի հողի մեջ մտնի, ինչ պետք է անենք։ Փխրեցնենք։ Օքսիգեն։ Որպեսզի ծառը աճի։ Ինչ է պետք անել, երեխեք։ Պետք է ջրենք։ Մի անգամից կարող ենք ջրել։ Ոչ։ Ինչ պիտի անենք, որ կարողանանք ջրել։ Փորենք։ Ինչը փորենք։ Շուրջը փորեն։ Ապրես, ապրես, բալես։ Շուրջ բոլորը մենք փորում ենք, չէ՞։ Այո։ Իսկ ջուրը դեպի ուր է գնում։ Անջելֆոնն է։ Արմատի մոտ, ուրեմն ծառը։ Ինչի շնորհիվ է։ Հողի մեջ մնում եւ աճում։ Արմատի։ Արմատի։ Ուրեմն ինչն ենք ջրում մենք։ Արմատը։ Արմատը որ ջրեցինք, ինքը ի՞նչ է անում հետո ծառին։ Ցանում է։ Չի ցանում, բալես, ի՞նչ անում։ Աղկում է։ Այդ ջուրը ուր է գնում, ինքը ուր է ուղարկում արմատը։ Ոչ։ Ուր է ուղարկում արմատը ծառի։ Սա ի՞նչ է ծառի։ Տերև։ Տերևն է միայն։ Ճյուղի։ Ճյուղին։ Իսկ սա ինչպես է կոչվում, գիտեք։ Գիտեն ինչպես է կոչվում։ Այս մասը։ Հա՞, չգիտեք ինչպես է կոչվում։ Ծառի բուն։ Փչակը չի, բունը։ Բունը, ծառի բունը։ Բույն են փորում ու։ Չէ, երեխեք ջան, մրջյունի բույնը չի, սա բունը կոչվում։ Ծառի։ Ծառի։ Արմատից բունի բնով գալիս է դեպի ուր։ Վերև։ Վերև, ուրեմն ջուրը ջրեցինք։ Գնաց ուր։ Վերև։
Սկզբիցուր գնաց։ Արմատներին։ Արմատներին մոտ գնաց, հետո ինչ արեցին արմատները։ Ուղարկեցին ջուրը դեպի վերև, չէ։ Ինչերին ուղարկեցին։ Ճյուղերին ուղարկեցին, ճյուղերը աճեցին։ Եվ ինչի համար այս ճյուղը չի աճել։ Եվ եթե կտրել են, ինքը կարողացել է ջուր խմել։ Ո՜։ Եվ ինչ է եղել։ Չորացել է։ Չորացել է ու թափել է։ Ապրես իմ տղա։ Ինչ կանեք իր համար, որ ինքը ծաղկի։ Դե իրան ասա, ասա ես քեզ կջրեմ։ Ինձ մի ասեք։ Մարիկ, ես քեզ կջրեմ։ Էլ ինչ կանեք։ Սերմը ցանեք։ Կփորենք։ Իտ ծառի ճուշ բոլորը կարելի է սերմ ցանել։ Այո։ Որ այո, ինքը աճեց բույսը։ Կթողնի որ ծառն էլ աճի։ Ոչ։ Ուրեմն ինչ անենք։ Ինքը ինչպես կթողնի։ Տեսեք ինչ է եղել այս խեղճ ծառը։ Ինքը լավ չի աճում։ Ինչի համար։ Մենք կարողացել ենք թույլ տալ, որ ինքը ջրի։ Մենք մի կտոր տեղ ազատեցինք, չէ՞ իրեն։ Ուրեմն սերմ ենք ցանում, թե հողն ենք փխրեսում, այդ էի հարցնում։ Դե ասեք ինչ եք անելու իր համար։ Փորելու ենք։ Իրեն ասեք, ինձ մի ասեք։ Փորելու ենք։ Փորելու ենք։ Հետո։ Ջուր ենք լցնելու։ Ծառը համոզվել է։ Այո։ Ինձ ոմա ինքը չի համոզվել։ Ծառ, մենք ես կջրենք։ Հող կփխրենք։ Կանաչ ջրերը, խոտերը կհանենք, կփորենք, կջրենք, մեր ծաղի, չհամոզեցիք ծառին, ինձ թվում է ինքը այսքան ծաղիկով կպրծնի, հեշտ լավ չեք համոզում ծառին, ինձ… Ծառ, մեզ բերք տուր։ Ինչն է գեղեցիկը լցույց տուեցի։ Բավիկները։ Արի մերի, այստեղ անեք։ Էլ ինչն է գեղեցիկ։ Որպեսի ավելի գեղեցիկ լինի, էլ ինչ պետք է աճի։ Միշք։ Բացի մշկից, մինչև միշքը։ Ջուղեր։ Ասա։ Ուրեմն ասեք ծառին, ինքը չի ուզում ոնց որ տերև աճեցնել։ Ասեք։ Ծառ, արթնացիր, որ մեզ բերք ու բարիք տա։ Բարիքը որն է, բալես է։ Ես էլ ծառն եմ, ձեզ ասում եմ, չեմ տա բերք, ինչի համար տամ։ Չեմ տա։ Ես քեզ բերք չեմ տա, ինչ ես անելու դրա համար։ Ինձ ինչ ես անելու, ասա։ Ինչ կանեք, որ ես ես բերք տամ։ Ես կփորենք ու կջրենք, որ ջուրը գնա արմատների մոտ ու որ դու ծաղկես։ Ինչ կփորես, բայց իրեն չես փորում, ինչն ես փորելու, ասա։ Հողը։ Ահա, եվ այդ դեպքում ինքը ինչ կունենան, որ լավ ասիր։ Բերք։ Բացի բերքից։ Տերեմ։ Էլ ինչ։ Ծաղիկներ։ Ահա։ Ինքե ժամանակ կգիղեսկանա։ Այո։ Բա ասա իրեն, որ ինքը լսի է, ասա։ Ասա որ ինքը։ Արնացի, որ դու մեր ես քո համար կփորեմ հողը, որ դու ծաղկես, կջրես, որ ջուրը գնա արմատների մոտ, որ դու ծաղկես, տերեմ։ Չենք կանում։ Զատիկա, զատիկ։ Զատիկա։ Զատիկ։ Կարելի է զատիկին բռնել։ Դե ես կոմ եկեք։ Հանգիստ թողեք, հանգիստ թողեք, չբռնեք։ Չի կարելի, զատիկին չբռնեք, գնացինք։ Գնացինք, տեսեք, թողեք, երեն արջը։ Գնացինք, տեսանք, թուրեք, երեն արջը։